Աստված օրհնի բոլորիս, դեռ հիմա զատիկվա տոների մեջ ենք, մինչև Տեր Իսուս Քրիստոսի համբարձումը, մենք կարող ենք տոնել, ուրախանալ զատիկվա առիթով. Ուրեմն, մի հատ գյուղ են գնում Հայաստանում, ավետ արանելու, ոգևոր ծառայության են գնում, մի հատ պապիկի են հանդիպում, եղբայրներից մեկն ասում է, որ «Հայրիկ ջան, Հիսուսին ճանաչում ես»? Ասում է, չէ, ասում է, բան չի, ասում է, դե որ այդ հարգալ չկա, ոնց կճանաչես»։ Հիմա ես ուզում եմ ասեմ, դուք ճանաչում եք Հիսուսին։ Այո, ոնց ենք ճանաչում, էթալգալ ունենք, էլի, էթալգալ ունենք մենք, էթալգալ ունենք։ Մի կողմի ճիշտ ասե, մի կողմից էլ սխալ, դեպի էթալգալ ունի, որ ճանաչես, մեկի տուն, որ չետաս, ես Աստծո տուննա, ինքը քո տունը չգա, չէ, ոնց կճանաչես, ուրեմն էթալգալ ա պետք, էթալգալ ա պետք։ Մի հատ հոգևոր է հիվանդանոցում պարկած է լինում, այդպես օպերացիա բան անեմ, այմ արտասման Սատանան բերեց պարկացրեց, ոչ մի հոգևոր գործ չեմ անում։ Մի հատ քույրը գալի, ասում ես քույրին պիտի վկայեմ, ասում է, աղջիկ ջան, Հիսուսին ճանաչում ես, ասում են 5-7 պալատի հիվանդը չի, մարդը զարմանում, այմ արտասման 5-7 պալատում Հիսուս պարկած է հիվանդը։ Լավ, մի ուրիշ բան էլ պատմեմ, ուրախացնեմ ձեզի, ուրեմն մի հատ մեզ մարդ տարիքով գնում է կոստյում առնելու, այսի հազարամյայինա վերաբերվում, և կոստյում առնում, հագնում է, փորձում է, ասում է, երկու հատ եմ ուզում, ասում է, Հայրիկ ջան, 80 տարեկան անց մարդ ես, երկու հատ կոստյումը ինչ ասում, մի հատ հերիկա, ասում է, մեկն էլ պապայիս համար է, ի ասում է, քո պապան ողջ է, ասում է, հա, մա քանի տարեկան, ասում է, 115, բա ասում է, 115 տարեկանում մարդը կոստյում ինչ անեմ, ասում է, պապիկիս հարսանիքն է, պիտի գնանք իրար հետ, ոնց է, ասում է, ձեր պապիկը ողջ է, ասում է, հա, մա քանի տարեկան, ասում է, 150, ասում է, 150 տարեկանում որոշել ամուսնան, ասում է, ինքը չէր ուզում, ծնողներն են ստիպում, ուրեմն երկար պիտի ապրենք, չէ, երկար պիտի ապրենք այդպես, և զարմանում են մարդիկ։ Լավ, ուրեմն ես գիրքը, որ տպագրվեց, ինչ որ մենք ծրագրեր էինք, այդպես չէր եղել, ոչ թե նյութը, ապա կազմը, կազմի վրա պետք է գրված լիներ հրասելի վկաների աղանդը, բայց մարդը վերս է գրել է Քրիստոս Հեսուսից եղբայրության եկեղեցի և մեր ուրեմն բանը, էմբլեմն ադրել, դա պետք է լիներ մեջը։ Հիմա մարդիկ, որոնք վերստում կարդում են, կարդում մենք Եհովայի վկա ենք, բայց ես մեր նպատակը նա եղել, ես գիրքը տպագրվել է, որ հրասելի աղանդի, այսինքն Եհովայի վկաներին մեկացնենք իրենց սուտ վարդապետության, կեղծ վարդապետության համար, որով բոլոր տներով մտնում են, ես գիրքը մեր նպատակն է եղել, որպեսզի նրանց մերկացնենք, նրանց սխալ լինելը, սուտ լինելը, սուտ վկա լինելը և նրանց աղանդ լինելը, որով ողողել են սաղ աշխարը։ Մանավանդ հայերի մեջ շատ շատ են և գալիս են Հիսուսի անունով, ուրիշ մի հատ գիրք են բերում, հրասելի գրականությունն են բերում, ուրեմն այս գիրքը մանրամասը նրա կեղծության մասին, նրա սխալների, նրա ավազակության, գողության, պորնիկության ինչ կեղտոտություններ արեց հոգևոր առաջնորդը իրենց, այս ամեջ գրված է, սա մենք ուզում ենք առաջինը հենց Եհովայի վկաները կարծեն, թե ում հետև որդներն են սրանք, սա եղե մեր նպատակը, բայց քանի որ մարդը չգիտես ինչու այսպես տպեց, բայց մեր նպատակը սա չի եղել, ուրեմն աշխատանքը որ տարվել է, բուն նպատակը Եհովայի վկաների աղանդի մասին է եղել, եղբայրներ քույրեր, ուրեմն եւ որ դուք ես գիրքը տալիս եք մեկին, խնդրում ենք բացատրեք, որ հետո ջզանգեն մեզ մասեր թողեն, ասեն ես դուք Եհովայի վկա եք, կամ սխալ գաղափար ու հասկացողություն լինի,
Հասկանում եք, քանի որ մենք ինտերնետով, Facebook-ով էլ ունենք եւ այլեր, շատ ճանաչողներ կա հանկարծ սխալ բան չեղնի, հասկացողություն չեղնի, մենք կաբլիցի Եհովայի վկա ենք, Եհովայի մի հատ վկա ունենք, Հիսուսն է, մենք Հիսուսի վկաներն ենք։ Մենք խաչի վկաներ ենք, խաչի որսիներ ենք։ Մենք առաքյալների հիման, թղթերի հիման վրա հիմնված հավատք ունենք, մենք ավետարանի որսիներն ենք, ավետիս տվող, Աստծո խոսքը քարոզող, Աստծո խոսքը տարածող։ Մենք Աստծո որսի ենք, ինչ գործ ունենք մենք Ռասելի հետ կամ ռասելականների հետ։ Այնպես որ այդ բացատրությունը տվեք, որպեսզի մարդիկ իմանան եւ սխալ գաղափար չունենան մեր նկատմամբ։ Իմ ասա, որտեվ մարդ է սերի կարողա բասի կարդա ջասկանա եւ ով է հեղինակը Քրիստոսը սիրած եղբայրության եկեղեցին, օ սրանք Ռասելի աղանդի բանն են, գործավորներն, այդպես կարողա մտածել եւ սատանան կարող է այդ բաները անի մեր նկատմամբ, քանի որ մենք իրականություն ճշմարտության խոսքը շիտակ բացատրող ենք եւ նրա թիրախի տակ ենք սարի օգտագործի մեր դիմաց։ Եվ մեզ սխալ սկսեն հասկանալ։ Խնդրում ենք, ով որ մեզ դիտում է, հասկանանք, բացատրում ենք, որ այս գրքի նպատակը նա է, որ Եհովայի վկաների դեմ կպատրենք եւ նրանց ուսմունքը, թե ինչպես են խապում ամբողջությամբ գրված է։ Այսքանը։ Ուրեմն ես պետք է կարդամ Մաթեոս ավետարան 25 գլուխը, գիտեք, բոլորիդ հայտնի գլուխ է, 10 գույսերի առակը։ Ինձ երբեք նյութ չի եղել սա, չնայած երբ համարներ օգտագործել եմ այս ուրեմն առակից, բայց մասնավոր ինձ նյութ չի եղել Եվ շատ վիճաբանություն կա այս նյութի վերաբերյալ, անկեղծ ասեմ, դե տարիներով եղել է այդպես վիճաբանություն, նույնիսկ անվանի քարոզիչներ էլ սխալ մեկնություններ են տվել։ Այս վերջերս էլ էլի նորից մարդիկ սխալ բաներ են բացատրություն են տալիս, մեկնություն են տալիս, համարներ բերելով եւ ուզում են ապացուցեն, որ այստեղ գրվածը հավատացյալների մասին է, այն եւ հավատացյալները, որոնք որ հիմար էին, որոնք դուրս մնացին, սրանք հոգեոր էին, բայց հետո իրանց հոգեոր վկայությունը կորցնելուց հետո Հիսուս իրանց մերժեց։ Այս տեսակ հավատացողներ կան, Սուրբ Հոգին մարեց, Սուրբ Հոգին վերջացավ, Սուրբ Հոգին գնաց, տարբեր գաղափարներ, համարներ են բերում, ինչպես Պողոս Արաքյալն ասում է, Սուրբ Հոգին մի մարեք, այստեղ էլ ասում են, թե Սուրբ Հոգին մարեցին եւ լույս չունենալու պատճառով ունեին, մարեցին եւ լույս չունենալու պատճառով մարդիկ դուրս մնացին։ Ուրեմն տարբեր տեսակ վարդապետություն կա, որ փրկությունը կախումնավոր է, փրկությունը փոփոխական է, եթե սրբության կյանքը չապրես, չես փրկվիր, մի կողմից էլ կալվինիստները կան, որ դու չես որոշող, Աստված է որոշող, այսպես մի խառը գրադարան կա, մեկնություններ կան, որոնք ամեն մեկը տարբեր ձևով են մեկնում, նույնիսկ ես վերջերս մեկին նայեցինք, այնքան անգրագետ էր, Ինքան անգրագետ, իսկ կյանքս մեջ դից անգրագետ մարդ չի տեսել։ Ես զարմանում եմ, թե ով է իրեն թույլ տվել, որ բարձանար այստեղ։ Ասես, որ յուղը պետք է այդքան առնենք։ Եթե չառար, լավ չի, առնելու համար մի բան պետք է տաս, պետք է մի բանով առնես։ Դե գնացեք առեք, եւ այս տեսակի տգետ, կոպիտ, վարտապետական սխալ հելնես վերևից քարոզես, մարդկանց սովորացնես, ոչխարներն ու այծերը խառնում են իրար։ Այսօր նա առավոտյան նամ է, ոչխարները հրյաներն են, այծերը հեթանոսներն են, Հիսուսը հրյաներին տարավ ներս, հեթանոսներն ասես դուրս մնացեք։ Եվ այս տեսակ շատ մեկնություններ կան։ Պրոբլեմը այնտեղ է, որ շատերը իրենք արտագրում են ուրիշներ, չի արտագրելու, գիտեք, չէ, ուրիշների սխալներն էլ ես արտագրում։ Հոգևորների մեջ էլ ուրիշների սխալները արտագրողներ կան, բայց քանի որ Սուրբ Հոգի հետ communication չկա, իրենք սովոր չեն հոգից առնել, հոգից խմել եւ Աստծո խոսքը պրպտալով, աղոթելով Աստված իրենց այդ իմաստությունը տա հասկանալու, ամենահեշտ ձևը նայում են ով է ամենաճանաչված ընտիր քարոզիչը, famous, աստվածաբան եւ այլը, բայց նայեք
այդտենց բաների չնայեք, եթե մեկ աստվածաբան է, որտեղ աստված չոբաններից աստվածաբաններ սարքեց։ Եվ այսօրվա աստվածաբանները այդ չոբանների իմացածի կեսն էլ չգիտեն։ Եվ Պողոս Արաքյալ գաղտացին ասում աստված աչարություն չի անում մեկի տակ։ Հոգևոր կյանքի մեջ մարմնավոր գիտությունը լավ է, բայց այդքան կարևոր չի։ Պետրոսը եւ Հովանես անգրագետ ձգնորսներ էին եւ քահանապետերի կողմից ծաղրվում էին, բայց ավետարանի խորհուրդը գաղտնիք իմաստությունը այդ մարդկանց հանձնվեց, որոնք գրել կարդալ չգիտեին։ Իմասակ, ուրեմն այդպես է, եւ մի քանի բաներ եմ ուզում բացատրեմ։ Ուրեմն ինչ է ասած, երկնքի թագավորությունը կնմանի 10 կույսերու, որոնք իրենց լապտերներ առնելով փեսան դիմավորելու ելան։ Անոսմե 5 իմաստուն էին, իսկ 5-ը հիմար։ Հիմարները առին իրենց լապտերները, բայց իրենց հետ յուղ չառին, սակայն իմաստունները իրենց լապտերներուն հետ ամաններով յուղալ առին։ Երբ Փեսան ուշացավ, ամեն քնալ թմրեցան ու քնասան։ Կես գիշերին ձայմ եկավ. Ահա Փեսան կուգա, Զանիկա դիմավորելու ելեք։ Այն ատեն բոլոր կույսերը ելան ու իրենց լապտերները շտկեցին։ Հիմարները ասին իմաստուներուն. Տվեք մեզի ձեր յուղեն, վասնզի մեր լապտերները մարելու վրա են։ Պատասխան տվին իմաստուններն ու ասին. Չլա թե մեզի ու ձեզի չբավականանա, այլ ծախողներուն գացեք և գնեցեք ձեզի համար։ Եվ պանոն գասին գնելու Փեսան եկավ ու պատրաստ յուղները անոր հետ հարսանիքը մտան և դուրը գոսվեցավ։ Ինքը մյուս կույսեր եկան ուսին, Տեր, բաց մեզի, բայց Անիկա պատասխան տվավ ուսավ, ճշմարիտ կսեմ ձեզի, ես ձեզ չեմ ճանչնար, ուրեմն արթուն կեցեք, վասնզի ոչ օրը գիտեք և ոչ էլ ժամը։ Եթե դուք ուշադի լինեք, այս առակը, ով մեկնողների մեծ մասը, անհատական հավատացյալներին են վերագրում, այսինքն անհատապես են վերագրում, բայց իրականության մեջ անհատապես չի խոսքը։ Եթե մենք 20-րդ գլուխը կարդանք Մատթեոս ավետարանի, աշակերտներից երկուսը եկան իրենց մոր ասացին Հովհաննես Հակոբոսը, որ գնա Հիսուսի հետ խոսա, որպեսզի թագավորության մեջ մեկը աջ, մեկը ձախ կողմը նստենք։ Եվ այնտեղ ասում է 10 աշակերտները այն երկուսեն նեղվեցան։ Ուրեմն 12 էին, 10-ը 2-ը նեղվեցան։ Հետո Տեր Հիսուս խոսում է, ասում է, չգիտան, Նոյի մասին է խոսում, ասում է, չգիտան մինչև ջրեղը եկավ, ու ամենքը վերսուս, որդի մարդու գալուսան այնպես պիտի լա, այն ատեն, եթե 2 հոգի արտի մեջ, լան, մեկը պիտի առնվի, մյուսը ձգվի, եթե 2 կին մեկ աղորիքի աղալու վրա գտնվի, մեկը պետի առնվի, մյուսը ձգվի։ Հետո դարձավ 2, հետո 2-ից դարձավ 1։ Մեկն էլ եղավ, ով այն հավատարի իմաստուն ծառան, սա մեկ հոգ, մեկ անձ է, ով այն հավատարի իմաստուն ծառան։ Հետո դարձավ 10 կույսերը, հետո 10-ը բաժանվեց 5-ի, 5 հիմարներ, 5 իմաստուններ, հետո ակավ առակը դարձավ 3 հոգի, 3 ծառաները, այստեղ 3 ծառաների առակը, որը ուրեմն մնացներ տվեց նրանց, ուրեմն այս թվերը պարապ թվեր չեն գրված և իրենց նշանակությունը ունեն։ Եվ այն, որ անհատին է վերաբերում, պետք է այդպես մոտենաս, բայց այն, որ անհատին չի վերաբերում, չեն կարող մենք անհատ սարքենք իրան, և մենք սկսենք այդպես մեկնություն տալ։ Օրինակ, անհավատարիմ ծառան, որը, գիտեք, ասենք մասնավոր այն անձանց մասին է խոսքը, ովքեր, որ Աստծո հոտի վրա պաշտոն ունեն և պետք է այդ հոտը պատրաստեն, սնանեն, պատրաստեն, որպեսզի երբ հոտի Տերը գա, հոտը Տիրոջ առջև գա կայնի, գերցած բուրդը վրան, կաթը վրան, ամեն ինչ է։ Եվ ոչ թե ոչ ինքը
վնասով դուրս գայ, ասենք ինչպես որ ասում են որ իր ատենին կերակուր տա, հիմա եթե մարդը ասենք հովի վայր ոչխարը վերցնի գնա անապատի մեջ, ոչխարը ինչ պետք է անի, կսատկի անապատի մեջ, ուտելու բան չկա, բայց խոտավետ տեղերը լճերի գետերի մոտ տանի, որտեղ ջուր կա, խոտ կա, բուրդը լավ կլինի, միսը լավ կլինի, ուրեմն օգուտ կա, շահ կա, ուրեմն շահ պետք է լինի, շահով պետք է դուրս գա, բայց տեսանք որ իր գալը ուշացրեց, տեսավ ուշանում է եւ ինքը իր միտքը փոխվեց, ինչ եղավ, մարդը գինովներ ուեց սկսեց ուտել խմել եւ իր ծարակիցներին էլ ծեծել։ 10 կույսերի առակը չեն կարող անհատապես ասենք, թեկուզ անհատապես էլ որոշ բացատրություններ տալիս ենք եւ բացատրությունը այն է որ շատեր ասում են որ եկեղեցի կեսը ուղիղ պիտի չմտնի, բայց եթե եկեղեցի է, չի կարա կիսվի, որովհետև եկեղեցի ասելուց մենք պիտի մի բան հասկանանք, Քրիստոսի մարմինը, եթե դու եկեղեցի ասելուց Քրիստոսի մարմինը չես հասկանում, այդ բառը պետք է չօգտագործես, իրավունք չունես, որովհետև ավետարանի մեջ եկեղեցի բառը վերաբերում է նրան, ով որ ինքը իսկական Քրիստոսի մարմնի անդամ է։ Եվ ասում են, տես, 5 մատ էստեղ է, 5 մատ էստեղ է, չէ 10 եղավ, իրարից կարող է ախմախ օրինակ է, չբռնող օրինակ է։ Ուրեմն 10 կույսերը իրանք քրիստոնեությունն են ներկայացնում, բայց 5-ն է եկեղեցին։ 10-ը ընդհանուր քրիստոնեությունը, քրիստոնեություն չի նշանակում եկեղեցի, չսխալվենք, քրիստոնեությունը ընդհանուր հավատքն է կամ կրոնքն է ներկայացնում, բայց եկեղեցին իրական այդ 5 իմաստուն կույսերն են, ովքեր որ Քրիստոսի մարմնի անդամն են։ Երբեք միտեղ գրված չի որ եկեղեցի անդամը հնարավոր է կորցվել, հնարավոր է կտրվել, երբեք այդ տեսակ մի համար չկա, եթե լիներ Պողոսը, Պետրոսը մանավանդ կորինթացիներին, որ այդքան խայտարակ եկեղեցի էին, այնտեղ համարով կիշմարել, որ նայեք, կամ Տիմոթեոսին ուղաց թղթերի մեջ, կամ տարբեր թղթերի մեջ, եբրայացիներին եւ այլը, կուղեր, կզգուշացներ, որ նայեք, հնարավոր է, որ մեկը գա, եկեղեցի անդամ լինի, մարմնի անդամ լինի, բայց Հիսուս իրան չհավանելով իրան կդրի, տես բան գոյություն չունի։ Նախ, եթե նախասահմանության վարչապետությունը չհասկանանք կամ ընդհանրապես չիմանանք, չընդունենք, ոնց ասես այս համարները flexible-ը կարաս փոխես, բայց վարչապետությունը, որ մենք ընդունել ենք եւ շատերն են ընդունել մեր նման ու հավատում ենք, մեզ թույլ չի տալի մենք մեր ձևով որոշումներ անենք, նախասահմանության վարչապետությունը հստակեցնում է կամ փրկված է մարդը, կանչված է, կամ էլ ինքը կարծում է, որ ինքը փրկված է, ինքը կարծում է, եւ ինքը գալով Սուրբ Հոգի, ուրեմն հաղորդ լինելով, համը առնելով, ինքը գոյացնում է, թե ինքը քրիստոն է, եւ այդ տեսակ քրիստոնյաներ շատ կան, մանավանդ ասենք Զատիկա հիմա, չէ՞, տեսակ եկեղեցիներ լեցուն են եւ այլը, բայց իրականության մեջ քրիստոնյան կամ Քրիստոսի մարմնի անդամը դա կյանքի փոփոխություն է, վերեստին ծնունդ է։ Վերեստին ծնունդ է, եւ այստեղ ասում է երկնքի թագավորությունը կնմանի 10 կույս, կույս ինչ է նշանակում, կույս Փարթենոս, կույս նշանակում է դուրս առանձնացած, զատված, ինչ որ բանի համար, ինչ որ բան։ Սա արտաքին կերպարանք է, եղբայրներ, քույրեր, կույս լինելը, բայց Սուրբ Հոգի ունենալը ներքին կառուցվածք է դա, ներքին կյանք է։ Հիմա արտաքինը շատ հեշտ է, Սատանան էլ կարող է արտաքինից ձևավորել մարդկանց, մարդիկ արտաքինից շատ գեղեցիկ են, շատ այսպես քաղաքավարի են, քաղաքակիրթ են եւ այլը, կարող հոգեոր զրուցներ էլ տանեն, դե հենց դա պատճառը, որ շատերը խաբվում են, բայց իրականության մեջ ներսից հավատք չունեն այս մարդիկ, հավատք չունեն։ Եվ Սամվել ելավ գնաց Հեսեի տունը,
Եսեի որդիներից մեկին Իսրայելի համար թագավոր անի։ Ինչին նայեց, Արտաքինին նայեց, չէ, բոյով, հասակով, գեղեցիկ, ասես շատ հարմար է այս մարդը Իսրայելի վրա թագավոր լինելու։ Աստված ասես դու դրա այդ գեղեցկության մի նայ, ասես մեջը դրա փուչի կա, բան չկա, ընդեղ Դավիթանո փոքր մոքր իմացար, գնաց նայես Սամվելին, ասես էս երեխեն պետք է լինի, ասես էսի արուց ճղողը, ասես արուց հետ կռվող, իմ հոտս սրան պետք է վստահեմ, իմ սրտից համեմատ է, ուրեմն աստված գիտեր, բայց այդ արտաքին կերպարանքը երբեմն խաբում է մարդկանց, այսօր մարդը քահանան խոսում է, նայում են, այ մարդ ասում են քահանան հելավ, գեղեցիկ, կուլտուրական, խաչը ձեռքը, ավետարանը ձեռքը, եւ եւս խաղաղությամբ օրտնես, կնքես եւ այլը, արողություն արեց, պաշտոնական, նայում ես, զարհուրում ես, մարմինը ցցում, բան ես դինում, զսպես արամորդից, տեսել է քահանան, ավետարանը բարձրացրեց, այդ բոլորը քո զգացմունքները դա։ Սատանան քեզ կարող է տեղ գիտես ինչ անի, կարող քեզ այդ վաբշե դե հալվես, բայց այդ մարդ ինքը անավատ մեկ է, մասոն է, եվ հանկարծ Պողոսի նման թլիկ մեկը, մի աշկներ շլդիկ մեկը, գա ասի Հիսուսի անունով մեկը, ասեն այս ով է, դուս վռնդեք սրան, խոսալու ձև չգիտի, շնորհքով չի խոսում, գրական չի խոսում, կուլտուրական չի խոսում, Պողոսն ասեց, այո, այդպեսի մեկն եմ, բայց իմաստությամբ, գիտությամբ, հոգի հանճարով ոչ մեկը չէ կարող ինձ հաստեք, Աստծո ծառա էր, եւ մարդիկ այդպես են նամ։ Ուրեմն 10 կույսեր ասածը չի նշանակում, որ 10-ն էլ կույս էին, բայց հանկարծ են 5-ը փոշմանեցին այս կույս լինելուց, ոչ, դա արտաքին կերպարանքն է։ Այսօր դու հավա մեծ եկեղեցիներ որ այդ հաս, այսօր մենք փոքր ենք, իրար ճանաչում ենք, 3-5,000, 10,000 հոգանց եկեղեցի, կողքիդ նստողին դու չես ճանաչում ով է, հավատք ունի չունի, ինչի համար է գալիս, չես կարող ճանաչել, դժվար է, Երանի բոլորը ունենան հավատք, բայց մենք տեսնում ենք, որ 10 ասելով չի նշանակում, որ պետք է կիսվի, անհնարին բան է, եկեղեցին չի կիսվելու, եկեղեցին մեկը չի կարող կիսել, եկեղեցին մեկը չի կարող գլխից բաժանել, էլուր մնաց, թե վարդապետությունը կարողանար դա կիսել։ Պողոս Հարաքյալն ասում է, որ ասում է Կորինթացիներին, ասում 11-րդ գլուխն է, 2-րդ համարն է, եթե մենք կարդանք, անցել ենք, չէ՞, սերտողության ժամանակ, մենք խոսել ենք սրա վրայով, եւ ասում է Հարաքյալը, տեսեք ինչ է ասում, շատ գեղեցիկ է ասում, Երանի թե քիչ մներեիք իմ անմտությանս եւ իրավսենի հանդուրժեք ինձի, Վասնզի ձեզի հանդեպ աստվածային նախանձմը ունեմ, Վասնզի ես ձեզ երկարմը նշանեցի մաքուր կույսի պես Քրիստոսի առջև հանելու, տեսնում եք, այդ մեր երկանը Քրիստոս ինքն էր, կույսը եկեղեցին էր, ուրեմն մենք երկու բան ենք տեսնում, որ դիմավորողներ կան, դիմավորելու գնացողներ կան եւ դիմավորելու գնացողներ չկան, կան վարդապետություն, որ չի սպասում Հիսուսի գալստյան, բայց ինքը հավատք ունի, ինքը պետք է փրկվի, դա կապ չունի, կան հավատացյալներ, որոնք ինչպես մենք սպասում ենք եւ պատրաստում ենք, որ Հիսուս գա, որպեսզի մենք մեր փեսային, երկնային փեսային միանանք ու գնանք, սա մեր ընդունած վարդապետությունն է։ Եվ ասում է, որ ասում է 5 իմաստուն էին, իսկ 5-ը հիմար էին, այս բանը, այս երկու ծայրահեղ բարերը չսերտելու, չնայելու պատճառով կարող են ասեն, որ այդ հիմարը հավատացյալ էր, բայց գիտեք, եկեղեցի մեջ հիմար չկա, Քրիստոսի մարմնի մեջ հիմար չկա, նախ հիմար, որ գրված է, հիմար, մարոս անգլերենով գրված է, stupid, foolish, moron, հայերենով հիմար, տգետ, ապուշ, այտենց մի հավատացյալ տեսել եք դուք, հիմար, տգետ, ապուշ, 3 բառ օգտագործում, իմաստունի համար էլ, որ գրված է, իմաստուն, pronomos,
Զգայուն ուրիշների հետ շփման ժամանակ իմաստությունով է վերաբերվում։ Զգայուն է ինքը, զգում է ինքը իմաստուն է, վայզ է, ինքը հասկանում է։ Այսինքն ամեն շարժարիթը կարողանում է քննել, ժամանակը կարողանում է քննել, հասկանում է ժամանակից։ Իմաստուն է ինքը, իմաստուն է։ Ինքը աստղագետ չի, ինքը քիմիկոս, ֆիզիկոս չի, ինքը համբյուտերի ուժեղ մասնագետ չի, ինքը հոգևոր կյանքի մեջ, հոգևոր զգայարաններով զգում է հոգևոր բաները, ինքը մարմնավոր իմաստությունով կարող է, շատ իրանից խելացի մարդիկ կան, որոնք գործարան են ղեկավարում, որոնք քաղաքականություն են ղեկավարում, որոնք նավ են ղեկավարում, բայց այս մարդու իմաստությունը, այս աշխարհային, տեսանկյունից հիմարություն է, բայց Աստծո տեսանկյունից ինքը շատ իմաստուն է, ինքը ժամանակը քննող զգայուն իմաստություն ունի։ Եվ դա Սուրբ Հոգից է գալիս, դա իր մարմնավոր իմաստությունը չի, որ իրան թելադրում է, բայց ինքը հոգին ունենալով, հոգին իրեն ասում է ժամանակները, ինչ է, ուր է գնում, ինքը կարողանում է դա զգալ, սենսիտիվ է, ամեն բանը զգում է, և ըստ այնը ինքը առաջնորդվում է, շփվում է այս մարդը։ Ասում եմ, որ խնդրեմ, մի հատ համար կարդամ ձեզ, շատ հայտնի համար է, Ֆիլիպեսիս թղթի մեջ է գրված, 3-րդ գլուխ 20 համարն է, և այսպես է գրված, ասում է առաքյալը Պողոսը, բայց մեր քաղաքականությունը երկինքն է, ուրկե կսպասենք փրկչին մեր Տեր Հիսուս Քրիստոսին, մեր քաղաքականությունը, մեր կենցաղավարությունը, երկինքն է, ուրկե կսպասենք, ուրեմն այս սպասող մարդը, ով որ սպասում էր, ով որ հավատք ուներ ինքը, սենսիտիվ էր, իմաստուն էր, իր քաղաքականությունը, կենցաղավարությունը արդեն երկնքի հետ է կապել, երկրի հետ չի կապել։ Այս հինգ հիմարների պրոբլեմը, իրանք երկնքի հետ ոչ մի կապ չունեին, Եվ առաք այնպես է, որ տես մինչև վերջ եկան ու ետ դարձան, իրենք երբեք էլ չէին սպասում, երբեք էլ չէին հավատում, իրենք միայն այդ կույսի կերպարանքը ունեին, մինչև այն պահը, որ իհայտ եկավ։ Տեսեք, որոմի և ծորենի առակի մեջ ինչ է ասում։ Ասում է, որ մեկը բարիսեմ ցանեց, երկնքի թակարության համար, չէ, բարիսեմ ցանեց, չար եկավ, որոմն էլ ցանեց, շատ լավ։ Եվ ինչ եղավ, ասեցին, որ Տեր, այդանք որոմը հանենք, որ ծորենը մնասը չէ, չլինի, որ որոմը պրսնելուց ծորենն էլ վնասեք, որտև որոմն ու ծորենը իրար նման են, շատ են իրար նման, դու չես կարա զանազանես, մինչ է պտուղի ժամանակը, պտուղ և որտան այդ ժամանակ դու կարող ես իմանաս, ծորենըց և որոմը, ուրեմը եպ էր այդ ժամանակ է, որ պեսան եկավ, անրանք, որ հավատք ունեին, որ սպասում էին, շտկեցին, լապտերները և դիմավորները ելան, սրանք է թողեցին ու իվերջով այդ 10 կույսերից բաժանումը ստեղծվեց են ժամանակ, եվ որ պտուղը պտի երևար, այն որ պտուղ էր տվել, պտուղ ուներ գնաց, այն որ անպտուղ էր և հավատք էլ չուներ, յուղ էլ չուներ, իվերջով եղավ, բայց երկուսն էլ կույս էին, երկուսն էլ 10 կույսեր էին, մինչև այդ ժամանակ, որ պեսան պտի գա, այնպես էլ որոմն ու ծորենը չի երևում, չես կարող ասես, բայց իրենց պտուղից պիտի ճառաչեք, երբ որ պտուղի ժամանակ է գա, շատ հստակ է, ուրեմը ասում է, որ Տեր Հիսուս Քրիստոս է ասում, տեսեք հրը կարդամ ձեզ, Մատթեոս Հավետարան 7-րդ գլուխ 24 համարն է, և այսպես է ասում, արտով իմ խոսքերս կլսե ու կկատարե զանոգ, զանիկա պիտի նմանցնեմ խելացի, այստեղ որ գրած էր իմաստուն, նույն բառն է, խելացի մարդումը, որի տունը վեմի վրա շինեց, անձրե վիճավ, գետերը վազեցին, հովերը փչեցին, զարկին այդ տանը, բայց չփլավ, վասնզի վեմի վրա հաստատված էր, բայց այն, որ այս իմ խոսքերս կլսե ու չի կատարեր, կնմանի անխելք, ինչ էր, հինգ իմաստուն, հինգը հիմար, նույն բառն է հիմար, անխելք մարդումը, որի տունը ավազի վրա շինեց, անձրևի չավ ու գետերը վազեցին, հովերը փչեցին ու զարկին, այնտան ու տունը փլավ,
ճիշտ էստեղ խոսքը շնորհքի եւ օրենքի մասին է, բայց իմաստության եւ տգիտության տարբերությունն է ցույց տալիս Տեր Հիսուս մեզ։ 10-րդ գլուխ 16 համարի մեջ ագրված Տեր Հիսուս ասում է. «Ահա ես ձեզ կգրկեմ իբրև ոչխարներ գայլերու մեջ ուստի օծերու պես խորագետ»։ Խորագետ բառը իմաստուն բառն է այդտեղ։ Խորագետ եղեք։ Խորագետ, խորագետ ինչ է նշանակում։ Մի բան անելուց առաջ որոշումը, արդյոք այդ անելը կհասցնի արդյունքի թե ոչ։ Խորագետ եղիր, խորհիր, մտածիր, հետո նոր ակշնի անցիր։ Խորելով արա, մտածելով արա, որ հետևանքը արդյունք բերի։ Իմաստունները ինչ էին, խորագետ էին։ Ինչպես էին խորագետ, ասեցին, մենք գնում ենք դիմավորելու, բայց մարդես, գիշերը, մութը իրենց հետ ինչ վերցրեցին, ամաներով յուղել վերցրեցին, որպեսզի կարողանան գիշերը հաղթահարեն, մինչև առավոտ կարողանան փեսային դիմավորել։ Ուրեմն իրենք հաշվարկ էին արել, մինչև վերջ սպասելու այդ հատ, եւ Հիսուս ասեց այն, որ տուն է կառուցում։ Ինքը նստում, չափում, ձևում, հաշվում է, նոր է կառուցում, չէ՞։ Չլինի, որ կեսից հանկարծ փողը վերջանա, մատերիալը վերջանա եւ հարևանների մոտ խայտարակ կլինի, այս մարդը տուն է սարքում, 3 հարգանի, հարգի կեսը սարքելա ու մնացելա։ Բայց այն, որ հաշվարկ կարելա, մինչև վերջ կսարքի եւ կավարտի։ Ուրեմն մեր գնացած, մեր հավատքը Հիսուսի նկատմամբ, հավատքը միայն հավատքը չի, որ հավատում ենք Հիսուսին, Հիսուսին ապրում ենք, Հիսուսին սպասում ենք եւ չենք ասում մենք Հիսուսին, որ գիտես ինչ, դու մի գա, ես կմեռնեմ, քեզ կգամ։ Չէ, մենք ասում ենք, որ մենք քեզ ընդառաջ ենք գալիս, դու էլ մեզ արի։ Արի, որ մենք միանանք։ Մենք այդպես ենք ասում։ Մենք այդպես։ Եվ ուրեմն ինչ է ասում, Հակոբու առաքյալն է գրում, Հակոբու առաքյալը շատ հետաքրքիր համար է ասում, Հակոբու առաքյալը ասում է, որ առաջի գլուխ 5 համարն է, առաքյալն ասում է, որ կարդամ ձեզ, ասում է, իսկ եթե ձեզ մեկը իմաստությունից պակսած լա, պակաս է իմաստությունից, թող խնդրե աստուծո մեզ, որ ամենուն առատապես կտա, ու չի նախատեր, եւ անոր պիտի տրվի, միայն թե հավատքով թող խնդրե, ու չի երկմտի, վասնզի այն, որ երկմիտ է, ծովուն հողմակոցյալ ու տատանել ալիքների նման է։ Եթե մեկ իմաստությունից պակսած է, թող խնդրե աստված, առատապես կտա նրան, իսկապես կտա, միայն թե հավատքով թող խնդրե, հավատքով թող խնդրե։ Ես մի ուրիշ տեղից եմ ուզում կարդամ, ինչ է ասում իմաստուն հավատացյալների մասին, Եփեսացի թուղթն է, եւ գրված է առաջի գլուխ 8 համարն է, ասում է, որով փրկություն ունենք մենք իր արյան միջոցով մեղքի թողություն իր շնորհքի ճոխության չափով, որ մեր վրա ավելացրեց իմաստությամբ եւ գիտությամբ, մեզ հայտնելով իր կամքի խորհուրդը։ Աստված ոչ միայն մեզ իմաստություն կյանք փրկեց, ապա մեր վրա ավելացրեց, ավելացրեց իմաստություն եւ գիտություն ավելացրեց։ Աստված մեզ միտք, իմաստություն տվեց, Քրիստոսի միտքը մեր մեջ բերեց, հոգի իմաստությունը մեր մեջ բերեց։ Այլապես Սատանան մեզանից իմաստուն է, եղբայրներ, քույրեր, 6000 տարի է երկիր մոլորակը մատի վրա ֆռցնում է, ու ոչ մեկ չգիտի, որ Սատանա կա, ու չեն էլ հավատում, բայց մենք չենք տեսնում, հավատում ենք, նրա գործելակերպ հետ պայքարում ենք, աղոթում ենք, ուրեմն իմաստությունը հայտնության հոգին Աստված մեզ տվել է, մենք գիտենք, հավատացյալ այդ բաները, հոգևոր աշխարհը պետք է իմանա, եւ ոչ պետք է իմանա, եթե ինքը իմաստություն չունենա, չի կարող տգետ, ապուշ, հիմար մեկը Քրիստոսի մարմնի անդամ լինի, անհնարին բան է դա, դա չի կարող լինել։ Այո, կարող է բարձրագույն կրթություն չունես, անգրագետ ես, բայց անգրագիտությունը իմաստության հետ կապ չունի։ Մարդը անգրագետ է, բայց իմաստություն ունի ինքը, դա տարբեր մի բան է, կարող է գրել, կարդալ, չգիտես, բայց ուղեղը տեսած բաները, իմացած բաները հավատքի հետ կապ չունի, տրամաբանությունը տարբեր է։ Տեսեք ինչ է ասում 3-րդ գլուխ 10 համարի մեջ, այս համարը շատ եմ ես ուրախանում, 3-րդ գլուխ 10 համարն է,
Որպեսզի հիմա, ա եւ ամենքը լուսավորելու, որպեսզի գիտակ թե ինչ այն խորհրդին տնօրինություն, որ հավիտյանը ստացված էր Աստծո, որ ամեն բան ստեղծեց 10 համարը, որպեսզի հիմա Աստծո բազմատեսակ իմաստությունը, հələ նայեք, Աստծո բազմատեսակ իմաստությունը եկեղեցի ձեռքով հայտնի լա երկինքի եղող իշխանություններին, պետություններին, ուրեմն երկինքի եղող իշխանությունները, պետությունները բազմատեսակ իմաստություն չունեն, այդ բազմատեսակ իմաստությունը Սուրբ Հոգի ձեռքով եկեղեցին է տրված, որպեսզի եկեղեցին իր քարոշության միջոցով այդ իմաստությունը երկինքի եղող այն հրեշտակներ, որ գաղափար չունեն Աստծո խորհրդի ու գործերի մասին, մեզանից իմանան։ Ո՞նց կարող է այդ հավատացյալը տգետու հիմար լինի, ո՞նց, ո՞նց կարող եք դրա անուն դնեք հավատացյալ, ինքը նման է հավատացյալի, բայց հավատացյալ չի, որտեղ հավաքվելու համար տեղ չունի, որտեղ հավատ չունի, որտեղ աստված չունի, ինքը կերպարանք ունի, ձեռքին թել են կապեն, որ ում տեսնեմ ձեռին թել, կասեմ էդ ինչ, յա, դու չունես, ասեմ էդ ինչի համար, բա ազատի կա, խոսամ կռիվ ալինում, ավելովա չխոսամ, չխոսամ, ազնվությամբ եմ ասել, մի հատ փաստաբանի հետ եմ հանդիպել, ձեռին թել էր կապած, էդ էլ էդ աշխարհի իմաստունը, ձեռքին թել էր կապած, գույնավոր, սիրուն սարքած, կապեք, կապեք էդ թելերը, կապեք, Հիսուս եկավ կապերը քանդեց, որպեսզի իր հետ կապենք, սրանք էլ կապված են իրենց ավանդությունների, առասպելների, և պարավական գաղափարների, դրանց հետ էլ կապված են, կապված են։ Եվ զարմանում եմ, և այդ կնոջը չեմ մոռանում ես, թիվիով է ցույց տալիս, 100 տարի ասում հավատքի մեջ եմ, եկել այդ թաշկինակը վերսեր եկել կաթողիկոսի շորին քսեց ու տարավ, այն հաղորդավարն ընկել Էդրիս, թե ինչ արեց, տանի որ իր արսը չբերա երեխա ունեն, այդ շորին ինչ պետք է անի, պրոբլեմը քո տղայից կամ քո արսից, այդ աստիճանի տգետ կլինի մարդը, ախի հələ վրից անես կտարար, հələ հույս կարելի բերելու է, բավջե չի բերի, դրանցից ո՞վ է խեր տեսը, որ դուք տեսնեք, ո՞վ, բա տես սխալ են թույլ տալիս, տես սխալ, ի՞նչ ա, որ Պողոսի շորերից վերցնում էին հիվա, Պողոս նուր, այ մարդ, Պողոս նուր, այդ մուկն ու փիղի իրար հետ համեմատելա, Պողոս նուր, Պողոսը գիգանտ, աստվածային մարդ, Պողոսի համար ապրելը Քրիստոս, մեռնել լոկուտ, սրանց համար ապրելը բիզնես, մեռնել վնաս, ի՞նչ մեռնել, չեք տենում սաղոր իրան ձգում են, որ ավելի երկար ապրեն, ի՞նչ մեռնել, չեն ուզում մեռնել, ախե մեռնեն պետք ինքնեն Դադաստանի, չէ, Դադաստանի մեռնել, ուրեմն այդպես եղավ, տեսնում եք, որ իմաստությունը ինչ էր, բազմատեսակ, Կողոսացի թղթի մեջ ասում, ասում է, Քրիստոսի մեջ է իմաստության և գիտության բոլոր գանձեր, ուրեմն մենք իմաստության և գիտության բոլոր գանձերը ունենք, եղբայրներ, քույրեր, Սատանան անդադ մեզի թերագնահատում է, անդադ մեզի ոչնչանում, անդադ հավատացյալների քարոզիչների միջոցով մեզի նսեմ ասնում, նսեմ, ոչ երբեք, ոչ, ոչ նսեմացեք, ոչ է ոչինչ դարձեք, որտև դու Քրիստոսի մարմնի անդամ եք, գլուխ օծված է Աստուծո մեջ, դուք օծություն ունեք, Սուրբեն առաքյալն ասում է, մազոլայով չէ, դուք օծություն ունեք Սուրբեն, Քրիստոս ձեր գլուխն է, մեր եկեղեցի գլուխը, մենք մարմին ենք, մենք Աստուծո մեջ օծություն ունենք, ամենավե, ամենակարևոր բանը մեզ համար, մենք օծություն ունենք Սուրբեն, թող մեզի չնեսեմացնի Սատանան, չփորձի մեզի արժեքա զրկել, մենք այնքան արժեք ունենք, որ Հիսուս մեզ համար մեռավ, Հիսուս իր արյան գնով մեզ ծախու առավ, մեզ գերեզմանից ազատեց, եթե մենք անարժեք մեկն էինք, Աստված կվերացներ մարդկությանը, նոր մի բան կստեղծեր, բայց իր պատկերով եր ստեղծված մարդուն Աստված չկորցրեց, մենք արժեք ունենք, արժեք ունենք, եւ Սատանան մեզի խաբում է, եւ մարդ այսօր ոչինչ է, ոչինչ է դարձել, ուրեմն անցնեմ առաջ, ասում է, որ հիմարի մասին է ասում, եվ
Կորինթացիս թղթի մեջ է գրված, 2-րդ Կորինթացիս թղթի մեջ, կնեք առաջի Կորինթացիս թղթի մեջ, առաջի գլուխն է, ասում է, քանզի խաչի քարոշչությունը կորսվածներուն հիմարություն է, բայց մեզ փրկվածներուս Աստծո զորությունն է, եւ ինչ եղավ, խաչի քարոշչությունը հիմարություն էր, տգիտություն էր, եւ չեն կարողանում հասկանալ, չեն ունեցին, Աստված էլ Աստվածային իմաստությամբ չթույլատրեց, որպեսզի մարդիկ մարդկային իմաստության Աստվածային խորհուրդները հասկանային։ Բայց այստեղ մի բան է գրված 2-րդ գլխում։ Իսկ շնչավոր մարդը Աստծո հոգի բաները չի ընդունում, Վասնզյանոն գիրեն հիմարություն են, ու չի կարող գիտնալ Վասնզի հոգևոր կերպով կքննվի։ Բայց այն որ հոգևոր է, ամեն բան կքննի ու ինքը մեկեն չի քննվի։ Իսկ շնչավոր մարդը Աստծո հոգի բաները չի ընդունում։ Մարդը առանց յուղ էր մնաց, յուղ չուներ։ Մարդը հոգևոր բաները չի ընդունում։ Հոգի բաները չի ընդունում։ Ոնց կարող է մեկը հոգի բաները ընդունելուց հետո հոգի բաները կորցնել կամ սպառել։ Դա անհնարի մի բան է։ Հիմա տեսեք ինչ ասում Պողոս Առաքյալը, մա Սուրբ Հոգի մի մարեք, Սուրբ Հոգի մի տրտմացրեք, այս համարը բերում են կապում են այնտեղ, որ Սուրբ Հոգին մարեց։ Մարեց Սուրբ Հոգին, մարեց Սուրբ Հոգին, մարեց։ Կամ Սուրբ Հոգին մի տրտմացրեք։ Կա այստեղ մեկը, որ Սուրբ Հոգին չի տրտմացրել։ Կա մեկը, որ Սուրբ Հոգին չի մարել։ Մեր սխալներն ու մեր մեղքերը, որոնք գործում ենք, արդեն Սուրբ Հոգին տրտմացնում է, բայց ապաշխարությունը մեր նորից բորբոքում է հոգին։ Հիսուսի մոտենալը, հոգևոր բաների մոտենալը մեր հոգևոր կյանքը, ընդհանրապես մարմնավոր մեր վիճակը արդեն տրտմած վիճակ է, եւ որ մենք տրտմած ենք, ելուրք մնաց թե հոգին։ Բայց այն չի նշանակում, որ Սուրբ Հոգին մարել, նշանակում է Սուրբ Հոգին գնաց, գրված է, որ պլպլացող պատրույկը պիտի չմարի։ Աստված մի գործ չարեց, որպեսզի մեզի ուրախացնի, հետո էլ մենք ուրախանոց հետո կորցնենք ու ասենք, վայ, այս ինչ բան եղավ, այս ոնց եղավ, սենց եղավ։ Հռոմեացիս 8-ի մեջ է գրված, տեսեք հլը, ինչ գեղեցիկ է ասում, 8-րդ գլուխն է, շատ պարզ, շատ պարզ, եղբայրներ քույրեր, շատ պարզ, էլ այստեղ շատ ուղեղ էլ պետք չի հասկանալու համար, քանզի մարմնավոր խորհուրդը Աստծո դեմ ճշտամություն է, Վասնզի Աստծո օրենքին չի հնազանդվում, մանավանդ չի կարող, Վասնզի մարմնով եղողները չեն կարող Աստծո հաճելու լալ։ Բայց դուք մարմնով չեք, ապա հոգեով, եթե Աստծո հոգին ձեր մեջ բնակած է։ Իսկ եթե մեկը Քրիստոսի հոգին չունի, անիկա անորը չէ։ Խնդրեմ, եթե մեկը Քրիստոսի հոգին չունի, անիկա անորը չէ։ Ինքը ինչքան ուզում է իրան կույսի տեղ դնի, ինչքան ուզում է ինքը ցույց տա ինքը հոգևորը, եթե ինքը ահ Քրիստոսի հոգին չունի, անիկա անորը չէ, չի պատկանում իրան։ Բայց եթե մեկը Քրիստոսի հոգին ունի, Հիսուս նրան կյանքում չի կորցնի, չի կորցնի։ Բա ասում են, չէ, ուրիշ մի բան էլ կա։ Ինքը հավատացյալ էր, բայց քանի որ հավատքի կյանքը չապրեց, Աստված իրան ուզում է մի հատ դաս տա, պատժի։ Ինքը չմտավ, մնաց նեղության շրջանին։ Լավ, Պողոս Առաքյալն ասում է, որ բոլորս էլ Տերոջ Հայցյանի առջև պիտի կայնենք, ինչ որ գործել ենք, թե բարի եւ թե չար։ Դե այդ մարդը մի չար բան էր արել, պիտի կայներ Տերոջ Հայցյանի առջև բոլոր եկեղեցին մեկտեղ, ինքը չարության համար հաշիվ պիտի տար։ Էդ էլ ինչ հաշիվ էր, վարձատրություն կամ զրկվել, թող ինքը զրկան քաշեր, բայց պիտի մտներ երկինք, պիտի մտներ։ Եղբայրներ քույրեր, նայեք, եթե դուք նայեք բոլոր ավետարանի մեջ եղած հերոսներն ասեմ, անվանի մարդիկ, այս մարդիկ ինքն կոպիտ սխալներու մեղքեր են գործել, բայց Աստված սրանց սխալների մեղքերին չի նայելով դադաստան տեսե, ապա սրանց սրտին, սրտին անայել, սրտին անայել, Աբրահամի սրտին նայեց, Մովսեսի սրտին նայեց, իմ ասար, եւ բոլոր մարգարեների իրենց առայողներ սիրտն են նայում։ Աստված ներքին իր հավատքը, իր ցավը, որ քաշում է Դավիթը,
ինչեր էր գրում, չէ, ինչ ցավ էր քաշում իր սխալի դիմաց, բայց այդ ինչ որ ինքը արել էր Դադաստանի պետք է արժանանար, բայց Դավիթը Աստծո սիրելին էր, տեսեք Աստված մեր ներքը մեր սիրտը նայում, շատ կարևորը մեր շարժարետը, չեմ ուզում ասեմ, ոնց ուզում ենք ապրենք, բայց մեր սրտի մեջ ասենք քեզ սիրում եմ, չէ, բայց մենք մարդ ենք, մենք սխալվելու ընդունակ ենք, թույլ մենք կարող ենք ընկնել այն ժամանակ, երբ որ հենց դու սկսում ես քեզ նայել, որ դու հոգեորապես լավա վիճակդ, վտանգավոր այդ վիճակդ, դու ընկնելու վրա ես, դրա համար մենք մեզի պիտի չնայենք, մենք միատ նայելու տեղ ունենք Հիսուս Քրիստոսը, եւ երբ որ մենք Հիսուս Քրիստոսին նայենք, երբեք մենք մեզի սուրբի տեղ չենք դնի, ինքն է մեր սուրբը, ինքն է մեր սրբությունը, մենք մեզ չենք տեսնի, մենք մեզ չենք գնահատի, սատանայի խորհուրդները չենք ընդունի, որ ես սուրբ եմ, ես կատարյալ եմ, սես պիտի ապրես, գիտեք ինչ սուրբեր են բռնվել, ինչ պղծությունների մեջ, սուրբ է, սուրբ լինելը մենք այդ նայելով չի, որ արժանացանք, տես այս մեկ, այս սրանք, որոնք որ հելան իրենց շտկեցին, այսինքն սրբության կյանքը խորացրեցին, ասում է, խորացրեցին, այսինքն ավելի մաքրվեցին եւ մտան, բայց մնացածը չմտան, այդ տեսակ մի բան գոյություն չունի, տեսեք մյա զինվորանոցում 150-200 զինվոր կա, մեկ հրամանատար կա զինվորներին, բոլորն էլ պատերազմի են գնում, բայց բոլորի սիրտը մեկ չի, մեկը վախկոտ է, մեկը հերոս է, բայց զինվոր է, դուս է եկե դաշտ, եկել է, ինքը կռվում է, պատերազմի մեջ է, մեկը վախենում է մեռնելուց, մեկը չի վախենում մեռնելուց, մեկն էլ է մտածում է ում վրա ոսկի կա, ոսկին հանեմ հետ եթամ, այդ տենց է մտածում, բոլորն էլ տարբեր են, տարբեր են, բայց նույն պատերազմի մեջ են, նույն գործողության մեջ են, հավատացյալներն են, մեկը կամքի ուժը ուժեղ է, կարողանում է, կամ հավատացյալ կամքի ուժը թույլ է, հավատացյալ կա շուտ է հաղթարում, հավատացյալ կա ծեծուտելով հաղթարում, բայց բոլորն էլ հավատացյալ ենք, հավատք ունենք մենք, դուք շնորհքով փրկված եք հավատքի միջոցով, եւ սա ձեզանից չէ, Աստծո պարգևն է, շատ պարզ է մեզ համար, շատ պարզ, անցնեմ առաջ, մի քանի բան էլ ասեմ եւ հետո կշարունակեմ, ուրեմն ասում է, որ հիմարներն առին իրենց հետ լապտերները, բայց իրենց հետ յուղ չառին, սակայն իմաստունները իրենց լապտերներու հետ ամաններով յուղ էլ առին, ամաններով յուղ էլ առին, հիմա տեսեք, ասում է, որ այս հինգը, չէ, հավատացյալներն են, բայց լապտերը ինչի ասում են, լապտերն է Սուրբ Հոգին է, բայց Սուրբ Հոգին յուղն է, լապտերը չի, լապտերի մեջի յուղն է, մենք ինչ ենք հասկանում, որ լապտերը, չէ, ես է, ես մարմինս է այդ լապտերը, մեջի յուղը հոգին է, դուք եք այս աշխարհի լույսը, այդ լապտերը այդ մենք ենք, մենք ենք այդ լապտերը, լապտերի մեջի յուղը Սուրբ Հոգին է, որ մեր մեջ է բնակվում, որ մեր մեջ է բնակվում, եվ Հիսուս ասեց, ճրակը չեն վարում դնեն մահիճի տակ, ապա աշտանակի վրա, որպեսզի ներս մտնողներին լույս տա, եվ դուք եք այդ լույսը, ուրեմն մենք լույս պիտի տանք, եւ այդ լույսը ինչ էր, ավետարանի լույսն էր, ավետարանի լույսն էր, ճշմարտության խոսքն էր, Քրիստոսն էր, եւ դա լինում է Սուրբ Հոգի միջոցով, այս աշխարհին լուսավորողը քրիստոնյաներն են, քրիստոնեությունը չլինի աշխարհը խավարի մեջ է, եւ այսօր աշխարհի լույսը եկեղեցին է, ճշմարիտ եկեղեցին աշխարհի լույսը, մենք ենք աշխարհի լույսը, մենք ենք, որ սատանայի գործերի մասին խոսում ենք, մենք ենք, որ սատանայի գործերը քանդելու մասին խոսում ենք, ուրիշ ո՞վ պիտի խոսա, ո՞վ գիտի, բացի Աստծո որդիները, Աստծո որդիները, ուրեմն տեսեք, ասում են, որ սակայն իմաստունները իրենց լապտերներուն հետ ամաններով յուղ էլ առին, ամանն ինչ էր այստեղ, ամանը վեսել է գրած, ամաններով յուղ էլ առին, ամաններով յուղ էլ առին, շատ հետաքրքիր է, շատ հետաքրքիր էլ համարներ կա, ես մի տեղից կարդամ ձեզ, Ելիս 40 գլուխն է, 9 համարն է,
Ելից 40 գլխի 9 համարն է։ Եվ այսպես է գրված այնտեղ. Մեր Տերը, երբ որ ասեց, թե տաճարի մեջ ինչպես պետք է շարժվեն, եւ այսպեսի մի հրաման տվեց Տերը։ Ասեց, որ շրջանակի սրահը կանգնեցուր ու սրահին դրանը վարակույրը դիր, ին համարը Օսման յուղն ար ու խորանը եւ անոր մեջ եղած ամեն բաները օծե եւ զանիկա ու անոր ամեն անոթները սրբե, որպեսզի սուրբ լինա։ Ուրեմն ինչ պիտի աներ։ Այդ յուղը առնելով Տերոջը տան մեջ, այս Տերոջը տունն է։ Այս Տերոջը տունն է, այստեղ նստած անոթները դուք եք։ Այդ անոթները սրբված է, մաքրված է Աստծո հոգիով, որ մենք ենք, որովհետև այն անոթները, որոնք որ գործազում են Տերոջի համար, պետք է սրբվեին, մաքրվեին, չեն կարող առանց սրբվելու, մաքրվելու իրենք պաշտամունքին մասնակից դառնան, այդ ամանները պետք է սրբվեին, պետք է յուղով օծվեին, եւ այդ անոթները մենք ենք, անոթները մենք ենք։ Բայց Պողոս Արաքյալը ուրիշ մի բան է ասում, Տիմոթեոսին ուղղանամակի մեջ, եւ ասում է, որ երկրորդ Տիմոթեոսն է եւ երկրորդ գլուխն է, ասում է, որ մեծ տանը մեջ ոչ միայն ոսկե ու արծաթե ամաններ կան, հապա փայտերի ու հողի ամաններ էլ կան, ոմանք պատվի համար են եւ ոմանք անարգանքի համար։ Ուստի եթե մեկը իր անձը անարգ բաներեն մաքրի, անիկա պատվական անոթը պիտի լա սրբված ու տիրոջը պիտանի ամեն բարի գործի համար պատրաստված։ Ուրեմն այստեղ այդ ամաններով յուղ վերցնելը դա մեր անձը, մեր ներքնաշխարհն է ցույց տալիս, մեր հոգին, մեր կյանքը, որ իմ այսինքն մեր մեջ այդ Աստծո հոգին կար, Աստծո հոգին կար։ Աստծո տանը մեջ շատ ամաններ կան, այո, մենք էլ ենք աման, վեսել է գրված, վեսել, եւ ասում է իրենց հետ ամաններով յուղ էլ առին, ուրեմն իրենց կյանքի մեջ Աստծո հոգին կար, Աստծո հոգին ներկայությունը կար, առանց դրա, որտեվ այդ գաղափարը, որ տալիս էին, բացատրում են, թե յուղ պետք է գնանք առնենք, խայտարար սխալ է։ Այն օրը, որ մենք հավատացինք, Սուրբ Հոգին եկավ մեր մեջ, բայց նայեք, եղբայրներ, քույրեր, մի ուրիշ բան էլ ասեմ ձեզ։ Հիմա քեք են կուտում, չէ՞, քեքի աման ինչքան է, այսքան փոքր մի հատ աման է, չէ՞, հազի մի հատ քեք ես դնում վրեն, կարասը թե մի հատ ասենք խորոված դնես, չի եղնի։ Խորովածի ամանը մի քիչ մեծ է, մի քիչ խորն է լինում, չէ՞, որ խորոված ես դնում, սալաթ ես դնում, փլավ ես դնում, այդտենց ամանով եմ կերել, էլի որ իմացար։ Քեքի ամանը փոքր է։ Հիմա Աստծո տանը մեջ փոքր ամաններ կան, որոնք օգտագործվում ա եւ մեծ ամաններ կան, այսինքն դա մեր ձանից է կախված, թե մենք ինչքան ենք մոտեցած, ինչքան ենք ընդարձակված, ինչքան ենք պատրաստ Աստծո համար ծառայելու։ Պողոսի համար ասեց անիկը ինձ համար ընտիր ապսե, Այսինքն ամեն բան կարողանում է իր մեջ կրելու եւ իսկապես ընտիր ապսե էր, որով եկեղեցին օգտվեց այդ ապսեից, Ուրեմն ինքը լեցված էր, լեցունություն ուներ, ինքը ընդարձակ էր Քրիստոսի համար պատրաստ մեկնել, մենք այդ տեսակները լինենք, մենք խոր աման լինենք, ամեն օրվա գործազող աման լինենք, քեքի աման չլինենք, որ մենակ պետք է տարի մեկ անգամ տարեդարձյոր այդտեղ քեք դնեն։ Չէ, մենք ամեն օրվա գործազող աման լինենք, խոր աման լինենք, որպեսզի շատ կարողանանք կրենք, շատ բան վերցնենք մեր մեջ Տերոջ համար ծառայելու։ Ուրեմն այդ վեսել այդ ամանները մենք ենք, որտեղ որ Հոգին Սուրբ եկավ մեր մեջ, որ երբեք պիտի չմարի, այստեղ ուզում եմ կայնել, մեր ժամանակը լեցվեց, որտեղ նյութս պիտի փոխվի, ուրիշ վարչապետական բաներ կա, որ ուզում եմ խոսամ ձեզ հետ, որը մեզ համար անընդունելի է, փրկվածներ եւ չփրկվածների մասին հաջորդ առիթով ուրեմն կշարունակեմ։ Աստված օրհնի ձեզ, ամեն։ Մեր նվերները